Ողջույն բոլորին, այսօր միասին կգործենք այս ժիլետը, որը նախատեսված է մինչև 1 տարեկան երեխայի համար, խոստացված ժիլետն է, ուրեմն եթե երեխան ավելի փոքր մարմին է, ուրեմն մինչև 2 տարեկան կլինի։ Հիմա այս չափսերն ասեմ, դուք կարող եք համեմատել ձեր բալիկի հետ։ Ուրեմն այս գրծքավանդակը, հա, 28-ից 29 սանտիմ, բայց նա տեսեք ինչպես է ձգվում։ Ուրեմն երկարությունը 30 սանտիմ, թևատակերը 13 սանտիմ, թևատակից մինչև ներքև այս հատվածը 18 սանտիմ։ Սա եթե դուք հետո առանձին գործեք մեկ ուրիշ չափսերով, եթե ուզում եք գործել մեկ ռազմեր փոքր կամ ավելի մեծ, ուրեմն պետք է մեծի դեպքում ավելացնեք, այստեղ կարող եք 4 օղակ ավելացնել ամեն կողմից, եթե փոքր է, ուրեմն 4 օղակ պետք է այստեղ փոքրացնեք եւ այստեղ, ուրեմն այստեղ ես կարել եմ այսպես, սա հետևամասն է, այս հատվածն էլ է կարված, բայց եթե դուք վարժեք գործում եւ կարող եք գործել եւ այստեղ հետո թևատակերը ձևավորել, կարող եք ամբողջությամբ իմացած թվերը գումարել իրար եւ սկսել գործել այսպես, ընդհանուր բարձրանալ եւ այստեղից նոր թևատակերը գործել։ Ես գործել եմ մեզ մոտի թելերով, սա ակրիլ է, եթե գարնան համար եք գործում, սա նորմալ է, այս թելով կարող եք նաև բամբակյա վերցնել, բայց ձմեռվա համար արդեն պետք է պարտադիր բրդյա թել վերցնեք եւ մանկական, հա, ուրեմն այսպես ներսը այսպես է լինում կարերը, իսկ այստեղ կար չի լինում։ Եթե ձեզ դուր է գալիս նման կարը, ես ցույց եմ տալիս ամբողջը, կարող եք այսպես փակել նաև այս հատվածը, ինչպես որ կցանկանաք կամ դուք ինչպես որ ուզում եք, այդպես կարող եք կարել։ Ուրեմն գործել եմ 4 համարի շուղով, սա ես գործել եմ կլոր շուղով, բայց դուք կարող եք նաև ուղիղով գործել, ես կլորով ցույց եմ տվել, որովհետև այդպես այստեղ հարմար է ինձ գործել, եւ ասեղ թելերը թաքցնելու եւ կարելու համար, եւ կոճակներ առանձին կոճակի ասեղով։ Ինձ թվում է այսքանը, սկսենք գործել, ես ամբողջ մանրամասն բացատրում եմ նաև այս հատվածը, միասին մենք գործում ենք, երևի թե 2 մասից բաղկացած կլինի այս տեսանյութը, որպեսի պարս երևա, պարս ես բավական մատչելի բացատրում եմ, իսկ այս ուզորը ես ցույց եմ տվել արդեն ձեզ, որպեսի դուք վարժվեք եւ կարողանեք գործել, կարող եք ընթացքում նայել, որովհետեւ ես շատ ցույց չեմ տալիս ուզորը, քանի որ արդեն եւս 1 անգամ ցույց եմ տվել։ Այսքանը, սկսում ենք գործել։ Ես հավաքել եմ 60 օղակ, 2, 4, 6, 8, 10, 12, 14, 16, 18, 20, 22, 24, 26, 28, 30, 34, 40, 42, 44, 45, 48, 50 եւ 2, 4, 6, 8, 10. Գործել եմ 7 շարք ռեզինկա, 1 ուղիղ, 1 թարս, ինչպես որ դիմացը։ Հիմա 8-րդ շարքում ամբողջը պետքա գործենք թարս։ Այսպես ամբողջը գործում ենք թարս։
գործում ենք մինչև շարքի ավարտը եւ կանդիպենք։ Հիմա մեկ շարք էլ գործում ենք ուղիղ ամբողջությամբ։ Ստոմա թեկուս 3 ամս եկանի համար էլ բավական է այս չափսը, որովհետև ֆիլետի տակից հագցնում եք արդեն իսկ որոշ հագուստ, և ստոմա թող մի փոքր թույլ լինի, բայց ոչ շատ, քիպ երեխան չնեղվի։ Այսպես ամբողջը ուղիղ գործենք մինչև վերջ։ Հիմա գործում ենք ու արդեն ուզորը։ Այսպես թարսանում ենք առաջինը, գործում ենք 4 թարս, 4 ուղիղ։ Չորս թարս, ինչպես որ ուզորն է, այ ես արդեն ցույց եմ տվել, ամբողջը գործում եք այդպես, 4 ուղիղ, 4 թարս, հիմա նորից ուզորը ցույց տալու համար գործում եք այման 1 2 3 4 5 6 7 կրկին 1 2 3 4 5 6 7 7-ից հետո գործում եք ուղիղ թարս ուղիղ, կամ այնց այստեղ կհանդիպենք, հա, գործում եք մինչև այստեղ 7 հատ, 1, 2, 3, 4, 5, 6, 7 գործում ենք և վերադառնում արդեն, որ ձևավորենք թևատակը։ Այս վերջինը կրկին 4 թարս, մենք այստեղ ինչպես ժիլետի դիմացն ենք գործել, այդպես չենք գործում։ Այստեղ սկսում ենք 4 թարսով, ավարտում 4 թարս, միայն գործում ենք ուզոր, այստեղ չենք գործում սա, դա է սա, որպես բլանկա է, սկսվում է այստեղ, այսպես և հենց այսպես էլ ավարտվում, որ վերջում կարենք իրար։ Գործում ենք մինչև այստեղ 7 հատ և վերադառնում։ Գործեցինք, ուրեմն այստեղ 7, 1, 2, 3, 4, 5, 6, 7 և այստեղ ես գործել եմ ուղիղ, հաջորդ կողմը թարս և մեկ շարքել կրկին ուղիղ, այսինքն սա ուզոր ինչպես եք գործում, այստեղից հետո մեկ շարք ուղիղ, թարս, կրկին ուղիղ, մենք թարս կողմից ենք ձևավորում ուզորը։ Ես այստեղ գրել եմ, ուրեմն ինչպես է լինում, այստեղ մենք 7 շարք բարձացել ենք, հիմա մենք պետք է գործենք 8-ը, 8-ի միայն 1-ն ենք գործելու, միայն այս 1 հատը, ոնց որ, դրանից հետո արդեն ձևավորելու ենք թևերը։ Թևերը այս լինում են 6 օղակներ, հիմա ամբողջի միասին կգործենք, այստեղ նշել եմ 10, բայց այստեղ 4, այս 4-ը մենք այստեղ փակելու ենք հիմա միասին,
հիմա չէ, հիմա մենք գործում ենք եւս մեկ շարք, քանի որ իմ թելը վերջացել է, չեմ ուզում ընթացքում կապ լինի, սկսեմ նորից։ Գործում ենք առաջինը։ Հիմա մենք պետք է գործենք 4 ուղիղ։ Մենք անընդհատ պետք է դուք նայեք ուզորին, որպեսզի խաչաձև լինի ուզորը։ Այստեղ հիմա ուղիղը, հետո պետք է արդեն ուզորը լինի։ Այս թելը կապեմ։ Հիմա կրկին գործելու ենք 4 ուղիղ, 4 թարս։ Այստեղ 4 թարս, 4 ուղիղ, հիմա 4 թարս, 3, 4, 4 ուղիղ, 4 թարս։ Այսպես գործում եք մինչև վերջ։ Հաջորդ շարքը գործում եք ուղիղ։ Թարս կողմը վերջացրեցինք, հիմա սա գործում ենք ամբողջը ուղիղ։ Ուղիղ շարքում ամբողջը գործում ենք ուղիղ։ Գործում ենք մինչև շարքի ավարտը։ Անայք այստեղ պետքա լինի 1 հատ ընդհանրը եւ արդեն հիմա ձևավորելու ենք սա։ Հիմա գործելու ենք սա, որ արդեն հետո թեպատակը այստեղ կտրենք։ Հիմա ինչպես ենք գործում։ Առաջինը հանում ենք, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30, 31, 32, 33, 34, 35, 36, 37, 38, 39, 40, 41, 42, 43, 44, 45, 46, 47, 48, 49, 50, 51, 52, 53, 54, 55, 56, 57, 58, 59, 60, 61, 62, 63, 64, 65, 66, 67, 68, 69, 70, 71, 72, 73, 74, 75, 76, 77, 78, 79, 80, 81, 82, 83, 84, 85, 86, 87, 88, 89, 90, 91, 92, 93, 94, 95, 96, 97, 98, 99, 100, 101, 102, 103, 104, 105, 106, 107, 108, 109, 110, 111, 112, 113, 114, 115, 116, 117, 118, 119, 120, 121, 122, 123, 124, 125, 126, 127, 128, 129,
7 8 9 10 2 4 6 8 10 Գործում ենք 10 ուղիղ։ Հիմա քանի որ այստեղ մնացել է, նայեք այստեղ։ Այստեղ 2-ը արդեն միացան այստեղ եւ 2-ը մնացել են հիմա։ Մենք պետք է եւս 2 ուղիղ գործենք այստեղ, որպեսզի այս ուզորը ինքը արդեն վերջանա։ Եվ գործում ենք հիմա 4 ուղիղ, 4 ու 4 թարս 3 4 4 ուղիղ Stars. Ինչպես որ ուզորն է այստեղ, պետք է գործենք մինչև մյուս թևատակը ձևավորելը։ Երկար շուղերով անհարմար է, սա էլ շատ է փոքր։ Չորս, չորս ուղիղ, գրկին չորս թարս,
4 ուղիղ, դուք ընթացքում անպայման պտտեցրեք, նայեք, ճիշտ է կարել այս հատվածը, թե ոչ, որ չլինի, հա, այստեղ նորից հետո, սյանց հետո էլի սա անեք, 2, 4, 6, 8, 10, Եթե կդժվարանաք, կարող եք մարկերներ ավելացնել, որպեսզի հեշտ լինի, հիմա այստեղ 2, 4, 6, 8, 10, 12, մնացել է 12 ուղակ, այստեղ, եթե պտտեցնում ենք, 4 ուղիղ, 2 թարս պետք է գործենք, այստեղ ըստ ուզորի, 2 թարս, չէ, մնացածը պետք է ամբողջությամբ ուղիղ գործենք, նայք այստեղ արդեն ինքը ուզորն է, մենք պետք է հիմա ամբողջը մնացածը գործենք ուղիղ, երկուսը ուզորինը, մնացածը արդեն թևատակը, վեց, յոթ, ութ, իննը, վերջինը կարող ենք այսպես դարձ, հիմա հաջորդ շարքը, գործում ենք միայն ուղիղ, հանում ենք և գործում ուղիղ, ինչպես որ մեր ուզորում է, պետք է ուղիղ շարքում ամբողջը գործենք ուղիղ, ամբողջը մինչև այստեղ ուղիղ, ամրեմն ինչ ստացանք այստեղ, այսպես 10 ուղեղ է երևում և մնացած ուղեղ, հիմա ըստ ուզորի մենք պետք է գործենք այս երկու շարքերը, այսիքն նախորդ շարքը թարս, հիմա հաջորդ շարքը թարս, հետո ուղեղ, ինչպես ենք անում, առաջինը հանում ենք, գործում ենք 10 ուղեղ, հինք, վեց, յոթ, ութ, իննը, տաս, 2, 4, 6, 8, 10, մնացածը գործում ենք թարս, մինչև այստեղ 2, 4, 6, 8, 10, Ես հիմա մարկերներ կտեղադրեմ, որ ձեզ համար էլ հեշտ լինի, որ ամեն անգամ չհաշվենք, այս 10-երը գործում եք ուղիղ, մնացածը թարս, այսպես թարս, մինչև այստեղ, մինչև այստեղ 2, 4, 6, 8, 10, սա արդեն ուղեղ, ամնացել ավերջին 10-ը, 2, 4, 6, 8, 10, ես այստեղ մարկեր եմ տեղադրում, որ հետո հեշտ լինի, վերջին 10-ը գործում ենք ուղեղ, Yeah.
Հիմա հաջորդ շարքը ամբողջությամբ ուղիղ։ Պիստպողություն, որ ես մեկ ավելի հաստակ, քան մյուսը։ Մեկով գործում եմ շատ ազիկ լինում։ Ուրեմն ամբողջը ուղիղ ենք գործում։ Չէ, վերջ գործում ենք ուղի, մինչև շարքի ավարտը։ Այստեղ էլ եմ մարկեր դրել և 2, 4, 6, 8, 10, սա էլ ամբողջը ուղիղ։ Վերջինը դարս։ Հիմա նայք արդեն այստեղ ինքը ձևավորվել է, հիմա պետք է կտրենք։ Առաջինը հանում ենք, գործում ենք ուղիղ, փակում ենք, մեկ, երկու, երեք, չորս, պետք ամնա 6 հատ, այսինքն եթե իմա մենք սա հետ ենք տեղադրում, այս տեղը 2, 4, 6, պետք ա լինի 6 ուղակ։ Մեր շառունակում ենք այս 6 հատը գործել ուղիղ, այս 6 հատը միշտ գործում ենք ուղիղ, և ուղիղ շարքերում և թարս։ Հիմա 6 հատից հետո 2-ը գործում ենք թարս, և միշտ 6 հատից հետո 2-ը գործելու ենք թարս։ Այստեղ մենք ուզոր չենք ձևավորելու, որ սիրուն չի լինում այստեղ, հենց փոքր ուզորներ, այստեղ մենք միշտ կգործենք 2 հատ ուղիղներ։ Հիմա պետք է արդեն մեզ մոտ այս շարքն է, պետք է գործենք սա, գործում ենք 4 ուղիղ։ Չորս թարս, չորս ուղիղ, չորս թարս, անդհատ գործում ենք 4 ուղիղ, 4 թարս, մինչև հասնենք այստեղ, 3, 4, 4 թարս, 3, 4, այստեղ 4 ուղիղ, և հիմա 2 թարս, մնացածը ուղիղ։ Մենք մի կողմը փակեցինք, հիմա մյուս կողմը պետք է փակենք։ Մենք այստեղ փակեցինք, հիմա
փակելու ենք այս կողմը։ Առաջինը հանում ենք, գործում ենք ուղեղ և փակում 1, 2, 3 և 4. Շարունակում ենք գործել ուղեղ 5, 6. Այստեղ միշտ ունենալու եք 6 օղակ, սա այս հատվածն է արդեն, այս հատվածը, միշտ գործելու եք 6 ուղեղ, իրանից հետո միշտ գործելու եք 2 թարս, հետևամասը գեղեցիկը, որ այսպես միայն երևում է 2 ուղեղներ են այսպես բարձրանում։ Եվ այստեղ ամբողջարկը գործում եք ուղեղ, իրա ուղեղ կողմնա, ամբողջը պետք է գործեք ուղեղ։ Այսպես ամբողջը։ Նրեմ քանի որ սա ժիլետա և այս հատվածները պետք է երևան, մենք կպայկենք, կգործենք, մենք կգործենք վերջինը ուղեղ, իսկ հաջորդ կողմից հանում եք այսպես, այսպես, հիմա գործում ենք 6 ուղեղ, գործում ենք 2 թարս, որպեսի ձևավորվի այս հատվածը ուղիղներ, այստեղ միշտ որ ուղիղ լինի, հիմա կրկին գործում ենք 4 ուղիղ, 4 թարս, չորս ուղեղ, չորս թարս, ինչպես որ ուզորն է այստեղ, գործում եք մինչև այստեղ, մինչև այ այստեղ, մարկերից առաջ 2 հատը գործում եք միշտ թարս, 1, 2 և 6 ուղիղ, վերջին չեք մորանում ուղիղ, հետո հանում եք այսպես, կրկին 6 ուղիղ, այսինքն այս շարքը ամբողջը ուղիղ, եկ այս հատվածը միշտ ուղիղ ալին, այս շարքը գործում ենք ուղեղ, հիմա ըստ ուզորի այստեղ պետք է գործենք սա, այսինքն գործում ենք 1 թարս, 1 ուղեղ և վերադառնում այս 2 շարքը, 1-2, բայց
չենք մոռանում, որ մենք այստեղ ունենք 6 ուղիղ։ Ամբողջը թարս չեք գործում։ 2, 3, 4, 5, 6, նոր հետո սկսում եք թարս գործել։ Եվ այս այլ 6 ուղիղ, մնացածը թարս։ Այս չի կողանում պապոնի նորմալ։ Եվ հաջորդ կողմը արդեն ամբողջությամբ ուղիղ։ Կհանդիպենք թարս կողմում։ Մենք գործեցինք թարս ուղիղ։ Հիմա շարունակում ենք, չենք մոռանում ինչպես պետք է հանենք, 6 ուղիղ, 2 թարսը, այստեղ 4 թարս է, հիմա ես կպտտեցնեմ, դուք կտեսնեք, շարունակում ենք դեռ այստեղ ուղիղ գործել, դամար 4 թարս, հիմա ուզորը, պետք է լինի արդեն այստեղ, սա, չորս ուղիղ, եթե դուք գրեք սա, արդեն հեշտ կկարողանաք անել, որովհետև ոնց որ սխեմայի նման ինչ-որ մի բան է, այլի այդ պետք է, եթե հենց այս ռազմերի գործեք, եթե փոքրեք գործելու, արդեն պետք է նայեք, թե թարս կողմում ինչ եք գործել, այսինքն ուղիղ կողմում, հա, ուզորը ինչպես է, նոր հետո շարունակեք, 4 ուղիղ, թեք ուզում էց, որ գործեք, կապ չունի, պետք է անպայման համեմատեք, նոր հետո սկսեք շարունակել։ Երեք, չորս, և արդեն այստեղ 3, 4, և մեր 2 թարսերը, 2 թարս։ Ես այստեղ ծագրություն եմ արել, այսպես կարող եք սկրին անել, այստեղ միայն սա է ուղիղ կողմը, որովհետև այստեղից փակելու ենք, սա սկսվում է հենց այստեղից, այս որ այստեղ գործեցինք տասատ։ Այստեղից սկսվում է, հիմա որ պետք է դուք արդեն գործեք առանց ինձ, այս շարքերը, որ 2-ը թարս, սրանք են, այս 2-ը, սա միշտ գործում եք թարս կողմից, իհարկե սա թարս կողմերն են, չնայած երևի թե պետք է զույգերով գրեի, սա թարս կողմն է, կարելի է այսպես ասել, հա, զույգերով մենք գործվածքը միշտ սկսում ենք թարս կողմից ձևավորել, դրա համար այդպես տպավորվելա 1-2-1-3 եմ գրել, բայց սա 2-ը միշտ ուղիղ, դե այստեղ թարս է երևում, որովհետև ինքը թարս կողմից եմ արել իրեն, այդպես գործելու եք, մինչև ուրեմն այսպես, որ հաշվենք, սրա հետ հավասար, 1-2, 8 հատ, 1-2 և 8 հատ, այսպես, հիմա այստեղ, որ նայում եք, 1-2-3-4, պետք է 8 հատ լինի, այստեղից է երևի սկսվում, այստեղից մի քիչ դժվար է հաշվել, եթե այսպես հա, ուզորներով, դա ուզորն են, եթե ուզորներով հաշվեք, 8 ուզոր,
ամեն անգամ գործում եք սա 6 ուղի, այստեղ 6 հատ են, այստեղ 2, միշտ այստեղ 6 ուղի 2, այստեղ 2, այստեղ արդեն ուզորնա ներսում, այդպես գործում եք 8 հատ, հաշվում եք այսպես 8 հատ և արդեն կմիանանք և կշարունակել, ճիշտ ասած սա առանձին չեմ փակելու, սա փակվում է ուղիղ, ոչ թե այսպես սա փակվում, այլ այսպես, սա այսպես ենք փակելու, այսպես, մեջ կլինում է այդպես, հետո արդեն քիչ-քիչ կբարդացնենք, արդեն քիչ-քիչ սա էլ կգործենք, սկզբում սա գործենք, հետո նոր, այսպես, 8 հատ գործում ենք և վերադառնում, չենք մոռանում, սա միշտ 2, սա 2, ես դուք արդեն ուզորը կարծում եմ գիտեք, որովհետև ես առանձին ցույց եմ տվել, եթե չգիտեք, կարող եք նայել արդեն, որ վարժ սովորեք, օրինակ հիմա այստեղ, արդեն ես պետքա գործեմ սրանք, թարս կողմում, հիմա դեռ ուղիղ կողմն է, ես պետքա այստեղ գործեմ մեկ ուղիղ, նայք այստեղ ես արդեն գործել ենք, նայք միասին, սա այստեղ գործում եք նույնը, հետո ուղիղ, թարս, հետո արդեն սրանք, այդպես, հրա ութ և վերադառնում ենք. Ես ուրեմ են գործեցի ութ ուզոր, հաշվում ենք այստեղից, 1, 2, 3, 4, 5, 6, 7 և ութ. Հիմա հաջորդ շարքը պետք է գործենք միայն թարս, այս շարքը միայն, այսինքն չենք մորանում դիմացի 6 հատը, գործում ենք ուղիղ, և մնացածը թարս, գործում ենք մինչև այստեղ թարս, և սա արդեն 6 հատը ուղիղ, այս եզրերը արդեն ինքը սիրունալինում այսպես, հիմա մենք գործում ենք մեկ շարքել ուղիղ, մենք հիմա այստեղ ենք համ, մի քանի շարքել և արդեն վերջացնում ենք, հիմա գործում ենք այս շարքն էլ ամբողջությամբ ուղիղ, այսինքն այս շարքից սկսած 4 շարք պետք է գործեք միայն ուղիղ, մասը ուղիղ, ամբողջը, եթե դուք պետքա գործեք կլոր նման շուղերով, խորդ կտամ մի քիչ մեծով գործեք, որովհետև ինքը որ փոքր ասա, չի հասցնում պտտվի, ես շահոնակությունը կամերայց այն կողմ գործել եմ ուղիղ շուղերով, որովհետև ինքը թույլ ա լինում, ինքը չի հասցնում իրար մոտ լինի, դե համար թույլ ա լինում, եթե դուք չունեք, ավելի լավ է գործեք ուղիղ շուղերով, դեռ ինձ հարմար չի այստեղ ուղիղ շուղերը, շատ են երկար,
Ես կարող եք նաև հելուն ավել անել, եթե նման պահեր են լինում, ինքը որ արդեն կարճ է, դրա համար չի թողում, նորմալ գործ է, ձգում անընդհատ։ Հիմա սա վերջացնում ենք, ուրեմն գործում ենք 3 շարքել միայն ուղիղ, ամբողջը թարսը և շիտակ կողմը, որպիսի ձևավորվի սրանից, և արդեն պետք է փակենք։ Այս վերջինը չեք մոռանում, ուղիղ եք գործում։ Հիմա այս շարքն էլ ուղիղ։ Ուզոր արդեն չենք ձևավորում։ Սա շատ արագ ա գործվում, հիմա մեկը կրկին գործում եմ, այսինքն ես եմ հոնց որ ասաց հորինում, որտեղ ինչ պետք ա լինի, դա լրիվ նորացնի է, որ դեռ նոր պետք ա ծնվի։ Ես բավական դանդաղ ա բարձրանում, իսկ սա շատ արագ ա գործվում։ Եթե ուզորը արդեն դուք ինքներդ անգիր անեք, շատ հեշտ կլինի գործել։ Դժվարությունը չկա, 2 անգամ ուզոր եք անում, հետո սովորական գործում եք։ Նույն ձև ուղիղ, մի հատ էլ եք գործում այսպես, մի հատ էլ թարս կողմից, և կհանդիպենք այստեղ, որ փակենք։ Այստեղ պետք այսպես տանակ, և հիմա պարտադիր պետք ստուգեք, որ թևատակերը հավասար լինեն։ Նայք, հիմա որ մենք արդեն մեկ շարքել գործենք փակենք, արդեն իրանք հավասարվեն։ Հիմա արդեն սկսում ենք փակել։ Ինչպես ենք փակում, շատ սովորական։ Մեկը հանում ենք, գործում ենք և փակում։ Շատ քիպ չանեք, որովհետև սա երեխայի ուզի հատվածն է, հա, հանկարծ չձգվի, և ցավեցն է, ինչ-որ կոշտ լինի։ Այսպես փակում եք, շատ հեշտ։ Շատ են թույլ չանեք, որովհետև կեսը, որ կպնելու արդեն թևին, նացածը դուրս ա մնալու, հա, այդ մեջքի հատվածը այդպես լայն անդուր չերևա։
չնայած կարող եք նաև ինչ-որ մեկ շարք ամբողջը միասին այդպես անցնել։ Ցանկության դեպքում, եթե զգում եք, որ շատ լայն եղել այդ հատվածը, ինչ-որ ռեզինկայի նման մի բան, հա, այդտեղ կարող եք անել։ Այսպես փակում ենք մինչև վերջ։ Ինքը պետք է մի քիչ թույլ լինի։ Ուրեմն վերջինն ենք անում, թելը բավական երկար եք թողնում, որպեսզի կարենք։ Մենք վերջացրեցինք դիմաց, հետև դիմաց, այսպես։ Սա մեր ժիլետն է, հիմա մենք շարունակենք գործել։ Սովորաբար հագուստների մեջ պետք է հետևը մի փոքր ավելի շատ լինի, քան դիմացի հատվածը։ Մենք շատ ճիշտ ենք այստեղ վերջացրել, այստեղ որ հետո կարենք, ինձ թվում է շատ սիմպլ լինի։ Հիմա մենք կշարունակենք գործել սա։ Մենք կբացատրեմ սա արդեն, որ այս կողմն է, հիմա մենք այս կողմ ենք գործում, գործելու տեսակներ կան, հիմա բացատրեմ։ Ուրեմն ինչպես ենք արել սա։ Գործել ենք 34 օղակ, այստեղ 6 սայա, հա, նոր հետո շարունակվում է այստեղ 28։ Սկսում ենք մենք միշտ թարս, ուղիղ, թարս, ուղիղ, թարս, ուղիղ, իսկ այստեղ միայն ուղիղ։ Իսկ հիմա մենք գործել ենք այս մյուս կողմը, որը էլի 34 հատ ենք վերցնելու, բայց արդեն 6 հատ այս կողմում է լինում, 28 է այս կողմում, այսպես։ Հիմա ստեղ էլի պետք է լինի թարսուղիղ, թարսուղիղ։ Մենք սկսում ենք այստեղից, այստեղից գործել։ Մենք այստեղից միանգամից գործելու ենք, մեկը հանելու ենք, մեկ թարս, ուղիղ, թարս, ուղիղ, թարս, ուղիղ, այսպես։ Գալու ենք հետո նոր այստեղ գործելու ենք այս 6 հատը։ Արդեն ինչ գործողություն, որ այստեղ պետք է անենք, մենք այստեղ արդեն արել ենք, հա, հիմա պետք է ես ընթացքում կբացատրեմ։ Այսինքն մենք սա սկսել ենք այստեղից, այստեղից ոտև, թելը սա է, այստեղից, բայց հիմա սկսելու ենք այստեղից։ Ուրեմն հավաքում ենք 34 օղակ, տասնութ, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30, 31, 32, 33, 34. Ահա, մեզ էլի կրկին օգնության է գալիս մեր մարկերը, որովհետև պետք է նշում անենք։ Հիմա մենք սկսում ենք գործել մեր ռեզինկան։ Առաջինը, ինչպես որ դուք եք ուզում, հիմա երկրորդը գործում ենք մեկ թարս,
մեկ ուղիղ, մեկ թարս, մեկ ուղիղ,